դուք որ ասում եք մենք աշխատում ենք տնտեսվարողներ հետ, հիմա վերցնենք ատամի չորից սկսած, ես դա ուղակի, ով է մեզ այդ առաջարկությունն անելու, որ Հայաստանում մենք ունենք hardwood, բան, այդ pipe ծանր, որտեղ դրանով ավելի լավ փայտա ստացում, եւ ուղակի միած սարքավորում է պետք բերել, որ Հայաստանը իր սպառման ծավալները արտադրի եւ Հայաստանից դուրս էլ գա։ Ոնց եղավ վերամշակումը մեր կաթը, մյուսը 90-ականներից սկսեց, նոր սարքավորներ բերեցին, դարձան հզոր կառույցներ։ Հիմա նույնը շահազար անգամ ներողություն եմ խնդրում, ներքնազգեստից սկսած, դա խայտառակություն է, որ ես պետք է այլ երկրից Հայաստան ներ, եւ դա մեր բոլորիս մեղքն է, որ մենք չենք գնում, կանգնում, ասում ես ինչ ենք անում, ինչ է նշանակում կներեք այդ ներքնազգեստը, որ ոչ մի բան աշխարհի ամենա հետամնաց երկիրն է արտադրում, մենք այսօր կարող ենք մեր ներմուծածը 60% լինի 40%-ը հայկական, կամ չգիտեմ գուրպաներից սկսած, չգիտեմ վերնաշապիկ, խայտառակություն է ներակրվում, տաբատները, ջինսերը, մենք պետքա ջինսի գործարանից դուրս չգանք, այդ ջինսերի գործարանը պետքա 1000 տիպի, մենք էլ մոդել տանք, նկարենք, ասենք մի հատ էլ սենց, մի հատ էլ մեկի նկարը վրեն կպցրած վաճառեք, ներողություն, ես էլ որ դուք ասում եք համագործակցենք, մենք պետքա ժամը 1 այսօր, այս պայմաններում, որ այդ հնարությունը կա, այդքան ֆինանսներ է ուղվում, ու վատ չի շրջանառությունը Հայաստանում, բոլոր առումներով դրական աճեր ունենք, բայց ո՞նց կարելի է, որ տաբատը գնում են եսիմ ինչ-որ երկրից են բերում, խայտառակություն է մեր երկրի համար, այդ ի՞նչ է տաբատը, որ եթե մենք ինժեներական հզոր սարքեր ենք արտադրում, կամ ադամանդագործությունն է զարգացած, կամ ոսկերչությունը, որ շատ բարդ գործ են անում, տաբատն ի՞նչ է, կամ ներքնալ շորերը, չգիտեմ ինչեր է, այսքան է, շնորհակալություն, այդ որ հավաքվում ենք, խոսում ենք, դա շատ պետք է, իհարկե, բայց մենք ամեն րոպե, ամեն ժամ պետք է աշխատենք տնտեսվարող սուբյեկտների հետ, մենք այսօր միջև անգամ չունենք, եթե մենք լուրջ աշխատանք տանենք, ինչ-որ իսկ գումարներ տրամադրենք մեր արտադրողներին, արդյոք մենք ինչ աստիճանի կարող ենք բարձրացնել իրենց և արտահանման ծավալները և ներքին շուկայում իրենց ավելի մրցունակ լինելը, բավականին լուրջ խնդիրներ ունենք և 30 տարի այդ նույն ճանապարհով գնացել ենք, հիմա ճանապարհը, գիտակցությունը, մոտեցումը, աշխատանքը պետք է փոխվի, հակառակ դեպքում մենք այդ արդյունքները չենք կարող գրանցել, մենք այսօր ամեն մի արտադրողի հետ միջև անգամ ասեղ, ինձ համար օրինակ շատ զարմանալի է, որ Երևան Սևան խճուղիով գնում ենք, մեր չիչխանը փողոցներում լցված է, բայց դա աշխարհում հավանում է լավագույն պրոդուկտներից մեկը, դրա արտահանման մասին ոչ մեկ չի մտածում, մի ռեկոմենդացիա չի տալի, մի առաջարկություն չի անում, եկեք մենք ձեզ օգնենք, այն էլ այն դեպքում, որ ոչինչ չի արվում դրա համար, գումար չի ծախսում, ինքը բնական ճանապարհով աճում է այդ տարածքներում, սա պետք է ամենավատ աշխատանքը դիտվի և մարզպետարանների և էկոնոմիկայի նախարարության, որովհետև դուք պետք է այդ առաջարկն անեք, եկեք, կամ նույն վերամշակող գործարաններին ինչ-որ պայմաններ թելադրենք, ինչ-որ գումար տանք, ափսոս է այդ ապրանքը, ինքներ շատ լավ այլ այդ հումքից կարող ենք ստանալ այլ ապրանքներ, և յուղը դրա շատ բարձր գին ունի դրսում, դուք լավ գիտեք իր այդ կորիզի յուղը, ես կարծում եմ էկոնոմիկայի նախարարությունը ցանկացած հարց տալուց պետք է հետևից փաստաթուղթը լինի, ինչ վերլուծություն է արվել շուկայում, ինչ տեղ կունենա, ինչ աստիճանի մրցունակություն ունի, ես ճանապարհը բացվելուց ինչքան ծավալ կմեծանա, սա է մեր հիմնական աշխատանքը, այսքանը, բայց այն հարցը, որը որ ես ասում էի, եվրասիական, և շատ ուզեմ, որ դրա մասին ասեք, պատասխանեք, ամեցեք, ինչ որ դուք ասում եք, ես լիովին կիսում եմ ձեր տեսակետը, և կարող եմ ասել, որ հենց դեկուս, եթե թեթև արդյունաբերության անդրադառնանք, ապա մենք հենց հիմա մի հատ լրիվ թարմացնում ենք թեթև արդյունաբերության ռազմավարությունը, և փորձելու ենք այնպես անել, որ թեթև արդյունաբերությունը առաջկա 5 տարիների ընթացքում ոչ միայն լինի բավական շատ աշխատատեղ ստեղծող ոլորտ,
ինչ որ եղել է սովետական միության ժամանակը, եղել է 150 000 մարդ ընդգրկված այս ոլորտում, բայց նաև լինի բարձր ավելացված արժեք ստեղծող, այսինքն մենք չպետք է բանվորությամբ միայն զբաղվենք, այսինքն պետք է դառնա մեր համար ստեղծագործ ինդուստրիա, ստեղծագործական ինդուստրիա, և մենք վաճառենք մեր բրենդերով ապրանքներ, որը կարող ենք վաճառել շատ ավելի շատ, քան եթե ուրիշների պատվերները, շատ ավելի թանկ գնով, քան եթե ուրիշների պատվերները կատարենք, մեր մոտեցումը այդպիսին լինելու, էլի, գիտեք, հրապարակային մի քանի անգամ, դե պետք է դիտարկել բոլոր հնարավորությունները, ես ձեր հետ համաձայն եմ, որ Ղազախստանում լինելով բարդ երկիր լոգիստիկայի առումով պետք է կենտրոնանալ այն ապրանքների վրա, որոնք կամ ծառայությունների վրա, որոնք մեծ լոգիստիկ ծախսեր չեն պահանջում, բայց դա չի նշանակում, որ պետք է ի սկզբանե ջնջել, նաև պետք է լուծել լոգիստիկ խնդիրներ, հա հիմա ես խոսում եմ լաստանավի մասին, լաստանավը ըստ էության հնարավորություն ընտրել, որ մենք երկաթուղով Չինաստանից էլ ապրանք կարողանանք ստանալ, հա այսա շատ են հարց։ Հետապական է ժողովուրդը, որ եվրասիականով ինչ որ ձևավորում է ներդրումը, ինչա, ինքը ներելու է միայն։ Մի բառով էլ ուղղակի անդրադառնամ վերլուծությունների մասին, ուզում ասել, որ պետք է խոստովանեմ, որ վերլուծական հնարավորությունները այդքան մեծ չեն եղել էկոնոմիկայի նախարարությունը, այս հիմա մենք ոնց որ փորձում ենք այդ գործը դնել ինչքան ավելի շատ ակադեմիական և ուսումնական հաստատությունների վրա, շատ սերտ հիմա համագործակցում ենք էկոնոմիկայի ինստիտուտի հետ, արդեն սկսել ենք աշխատել աշխատանքի և զբաղվածության ինստիտուտի հետ, ու պլանավորում ենք սենց օգտագործել այն ամբողջ վերլուծական և ակադեմիական պոտենցիալը, որ մեր երկրում կա, որտեղ էկոնոմիկայի նախարարությունում ակա վերլուծական կենտրոն, բայց ինքը չի կարողանի այն մասշտաբի վերլուծություններ, որի կարիքը այսօր Հայաստանը ունի։ Շնորհակալություն, անցնենք հաջորդ հարցին, Համեցեք Պան։ Անչափահասներին արգելվում է դիտել։ Ժամեր առաջ շատ վատ լուր ստացանք Մովսես Հակոբյանից, տեղեկացանք, որ նա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը հարցաքննվել է ազգային անվտանգության ծառայությունում, որից հետո նրան մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 306-րդ հոդվածի հատկանիշներով, պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հրապարակելը։ Հիշեցնենք, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության նախկին պետ Մովսես Հակոբյանը նոյեմբերի 18-ին ասուլիսի ժամանակ մի շարք փաստեր էր ներկայացրել պատերազմի ընթացքի և հետևանքների մասին։ Այդ կապակցությամբ նյութեր էին նախապատրաստվել, որից հետո քրեական գործ էր հարուցվել, ինքը Մովսես Հակոբյանը դեպքի առնչության պարզաբանումներ է տվել, որտեղ մասնավորապես նշել է. «Հրավիրվել եմ ազգային անվտանգության ծառայություն հարցաքննության, որից հետո ԱԱԾ-ն ինձ մեղադրանք է առաջադրել»։ Մեղադրանք առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 306-րդ հոդվածի հատկանիշներով պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հրապարակելը զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյան։